Սա աշխարհում ամենահայտնի առանձնատունն է, որի հետ կապված են մի շարք անոմալ երևույթներ և սարսափելի պատմություններ։ Հավանաբար չկա այնպիսի ամերիկացի, ով ծանոթ չլինի այս առանձնատանը տարիներ առաջ պատահած դեպքին։ Դեպք, որն իր սարսափազդու լինելու հետևանքով հայտնի դարձավ գրեթե ողջ աշխարհում և հայտնի դարձավ Էմիտվիլի սարսափը անունով։ Այս առանձնատունը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Էմիտվիլ քաղաքում, Նյու Յորքից ոչ շատ հեռավորության վրա։ Ամեն ինչ սկսվեց այն ժամանակ, երբ 1974 թվականի նոյեմբերի 13-ին Դեֆեո ընտանիքի 6 անդամներ սպանվեցին սեփական տանը՝ հայրը, մայրը և 4 երեխաները։ Այս մասսայական սպանությունը մեծ աղմուկ բարձրացրեց։ Ոստիկանության ուշադրության կենտրոնում հայտնվեց ընտանիքի ողջ մնացած միակ անդամը, 23-ամյա Ռոնալդ Դեֆեոն։ Սկզբում նրան կալանքի չընդարկեցին, քանի որ նա համարվում էր դուժող, սակայն քիչ ժամանակ անց նա ձերբակալվեց։ Դեֆեոները կաթոլիկներ էին, ունեին սեփական ընտանեկան բիզնեսը և դրանով էլ ապրում էին։ Ռոնալդ Դեֆեոն հայտնի էր որպես թմրամոլ, հաճախ էր խմում և կռիվներ անում, մշտական վեճերի մեջ էր իր հոր հետ։ Այս ամենից եզրակացություն անելով արդեն պարզ էր դառնում, որ հենց նա է սպանել իր ընտանիքի անդամներին, չէ՞ որ այդ գիշեր բոլորը սպանվել էին, բացի նրանից։ Բացի այդ, Դեֆեոների հայրը չափազանց խիստ մարդ էր և հաճախ էր ծեծի ենթարկում կնոջը և երեխաներին, նույնիսկ նրանց շատ փոքր մեղավորության դեպքում։ Բանտում երկար և ձիքորեր անցկացնելուց հետո Ռոնալդ Դեֆեոն խոստովանեց ամեն ինչ։ «Այդ օրը ես չէի հասկանում, թե ինձ հետ ինչ է կատարվում, կարծես իմ մեջ ինչ-որ չար ուժ գտած լիներ»։ Ռոնալդ Դեֆեոն պատմում էր, որ սպանությունը կատարել է մի հրացանով, որը նրան այդ գիշեր տվել է սև ազգեստ ինչ-որ մի ուրվական։ Սպանությունից օրեր անց պարզվեց, որ հարևաններից ինչ-որ մեկը տեսել է, թե ինչպես է Ռոնալդի քույրը, Դոուն Դեֆեոն, սև շորերով և հրացանով մտնում իրենց տուն։ Պարզ էր դառնում, որ Ռոնալդի տեսած ուրվականը եղել է հենց նրա քույրը։ Այս ամենի մասին տեղեկանալուց հետո ոստիկանների մոտ առաջացավ նաև այն տեսակետը, որ այդ չարաբաստիկ օրը տեղի ունեցած դեպքը նախապես պլանավորված է եղել Ռոնալդի և իր քրոջ Դոուն Դեֆեոյի կողմից, սակայն վերջում Ռոնալդը սպանել է Դոունին վկաներից ազատվելու համար։ Չնայած այս ամենին, փաստաբան Փիթեր Ջորդանը այս դեպքի վերաբերյալ եկավ հակազության։ Նախ նա ասում էր, որ եթե սպանությունը կատարվել է հրացանով, ապա կրակոցների ձայնը ուղղակի հնարավոր չէր չլսել շրջակայքում, թե հսկիչների, թե հարևանների կողմից, մանավանդ այն դեպքում, երբ եղել է 6 կրակոց։ Բացի կրակոցի ձայները չլսելու փաստը, այստեղ կա նաև մի շատ կարևոր հանգամանք։ Սպանության ժամանակ և հետո Դեֆեոն ընտանիքի բոլոր անդամները պառկած են եղել դեմքով դեպի ներքև, իսկ ձեռքերը դրված են եղել ծածկից դուրս, գլխի մոտ։ Սրանից կարելի է եզրակացնել, որ սպանությունը չի կատարվել մեկ հոգու կողմից։ Հնարավոր է նրանց ինչ-որ մեկը ստիպել է նման ձևով պառկել, մինչև Ռոնալդը կամ այլ մեկը հայտնվել է և սպանել նրանց։ Ճիշտ է, պատահածը սարսափելի է, մի գիշերվա մեջ սպանվեց մի մեծ ընտանիք։ Սարսափելի է նաև այն, որ սպանությունը հավանաբար կատարել է հենց այդ ընտանիքի անդամներից մեկը։ Ռոնալդ Դեֆեոն դատապարտվեց և ստացավ 150 տարվա ազատազրկում, որը համարժեք էր ցմահ դատապարտման։ Սակայն այս դեպքը ստեղծեց մի առեղծված, որը իր բնույթով և սարսափելի է, և հետաքրքիր։
Emit Filum patas depkis tari nerans, araznatuna dervets vacharki shat satsergenov. Orerans, Amerikatsi George Latz, voroshes knel ayn, yev nranq shutov tegapokhvetsin ayd tun. Եսուկինս մտածեցինք, որ այդ տանապատած դեպքը արդեն անցյալում է, եւ այն չի խանգարի մեզ հանգիստ ապրել այնտեղ։ Ջորջ Լացը տեղափոխվեց այդ առանձնատուն, չընդհատելով էլ, թե ինչ է իրեն եւ իր ընտանիքին սպասվում այնտեղ։ Տեղափոխվելուց օրեր անց Լացի փոքր աղջիկը նրան պատմում էր, որ իր սենյակում մի տղա կա, ում հետ նա խաղում է գիշերները։ Պատմում էր, որ նրան կարելի է տեսնել իր երաժշտական խաղալիքը պտտելով եւ հնչող երաժշտության ժամանակ հայելու մեջ նայելով։ Սկզբում Լացը մտածում էր, որ դա աղջկա մոտ ուղակի երևակայական ինչ-որ բան է, սակայն ամեն ինչ փոխվեց այն ժամանակ, երբ Լացը գիշերները սկսեց տան մեջ ոտնաձայներ եւ այլ ձայներ լսել։ Նա ամեն գիշեր ժամը 03:15-ին արթնանում էր այդ ձայներից։ Հենց 1974 թվականի ժամը 03:15-ին էր սպանվել Դեֆեոների ընտանիքը։ Օրեր անց Ջորջ Լացը ընկերոջ խորհրդով տուն հրավիրեց մի քահանայի, որպեսզի նա օրհնի տունը։ Երբ քահանան տան առաջին արկը օրհնելուց հետո բարձրացավ երկրորդ արկ, արագ ետ վերադարձավ եւ զգուշացրեց Լացին վերևի սենյակներից ոչ մեկը չօգտագործել, եւ եթե հնարավոր է, երբեք չբարձրանալ տան երկրորդ արկ։ Բացի այդ ամենը, Ջորջ Լացի կինը ասում էր, որ հաճախ նրան թվում է, թե ինչ-որ մեկը դիպչում է իր մարմնին։ Նրա մարմնի վրա հաճախ կապտուկներ էին հայտնվում։ Մի քանի օր անց Ջորջ Լացի ընտանիքը ընդմիշտ լքեց այդ առանձնատունը հերթական տարօրինակ ձայները լսելուց հետո։ Այս ամենից հետո Էմիտվիլի առանձնատան մասին լուրերը սկսվեցին շատ արագ տարածվել։ Գործին կցվեցին անոմալ երևույթներով զբաղվող հայտնի ամուսինները Կոնեկտիկուտից, Էդ և Լորեն Ուորենները։ Երբ ես մտա այդ տուն, զգացի, որ այնտեղ տիրում է շատ ծանր մթնոլորտ, և այն պարունակում էր ավելին, քան սովորական մարդկային հոգիներ։ Լորեն Ուորենը հրավիրեց հետազոտության նաև անոմալ երևույթներով զբաղվող հայտնի Էդլ Ջոնսոն Մայերսին։ Առանձնատունը երկար ժամանակ ուսումնասիրելուց հետո նրանք եզրակացրեցին, որ տան մեջ կա միջար հոգի, որի համար այն վայրը, որտեղ կառուցվել է տվյալ առանձնատունը, ժամանակին եղել է սրբատեղի։ Այդ պատճառով էլ նա ստիպում է ընտանիքի անդամներից մեկին սպանել մյուսներին, որպեսզի ազատի այդ տարածքը այլ մարդկանցից։ Հենց այս ամենի զոհներ դարձել Ռոնալդ Դեֆեոն։ Լորեն Ուորենը փորձեց տեղեկություններ գտնել առանձնատան տարածքի մասին, թե նախկինում ինչ է եղել առանձնատան փոխարեն, սակայն գրեթե ոչ մի տեղեկություն չգտնվեց։ Սակայն ամենազարձապելի փաստը եւ ապացույցը հայտնվեց Էդ և Լորեն Ուորենների կատարած հետազոտությունից օրեր անց միայն։ Հետազոտության ժամանակ կատարվել էին որոշ լուսանկարահանումներ։ Լուսանկարները ուշադիր զննելուց հետո պարզվեց մի անհավանական փաստ։ Լուսանկարներից մեկի ձախակողմյան մասում ակնհայտորեն երևում է մի փոքրիկ տղա՝ վառ լուսավորություն ունեցող աչքերով։ Ինչպես կարող էր այդ երեխան հայտնվել այնտեղ, երբ հետազոտությունից առաջտունը ամբողջովին դատարկ էր։ Երբ նկարը ցուցադրվեց Ջորջ Լացի ընտանիքին, նրա փոքր աղջիկը ասաց, որ դա հենց այն երեխան է, ում հետ նա խաղում էր Էմիտվիլի հայտնի առանձնատանը բնակվելու ժամանակ։ Այս ամենը ուղղակի զարմանքի մեջ էր թողել բոլոր հետազոտողներին։ Ոչ ոք չէր կարողանում բացատրություն տալ պատահածին։ Այդ օրվանից ի վեր այդ առանձնատանը ոչ մի հետազոտություն չի անցկացվել։ Տեղական բանկը գնել է տունը և վաճառել գույքը, իսկ այնտեղ մինչև օրս ոչ ոք բնակություն չի հաստատել։
Emmittville-ի սարսափի մասին տպագրվեցին մի շարք գրքեր և նկարահանվեցին սարսափ ժանրի տարբեր ֆիլմեր։ Նկարահանված ֆիլմերի շարքում ամենահաջողվածներից են երկուսը։ Առաջինը վերնագրված է հենց Emmittville-ի սարսափը անունով։ Այս ֆիլմի հիմքում բացառապես այն պատմությունն է, որը տեղի ունեցել Ջորջ Լացի և իր ընտանիքի հետ։ Իհարկե ֆիլմում կան որոշ չափազանցություններ և բաց թողումներ, սակայն չի կարելի այն չստացված համար։ Houses don't kill people. To a perfect house and to a perfect family. This is my mind. There was a family lived here some time ago. They had a similar problem. I'm living in their house. Երկրորդ ֆիլմը որակական առումով ունի մի շարք առավելություններ համեմատած նախորդ ֆիլմի հետ։ Այս ֆիլմի վերնագիրն է «Գուշակություն», որը մի շարք մրցույթներում նոմինացվել է որպես 2013 թվականի լավագույն սարսափ ֆիլմ։ Ֆիլմի սցենարի հիմքը Emmittville-ի առանձնատանը պատահած դեպքն է։ Այն պատմում է մի ընտանիքի մասին, թե նրանց հետ ինչ է կատարվում, երբ նրանք տեղափոխվում են այդ առանձնատուն և ինչպես են Ed և Lorraine Warren-ները բացահայտում ամեն ինչ։ Emmittville-ում պատահած սարսափելի պատմությանը ավելի մանրամասն կարելի է ծանոթանալ դիտելով այս երկու ֆիլմերը, սակայն չպետք է մոռանալ, որ դրանք սարսափ ժանրի են և ունեն տարիքային սահմանափակում։ Emmittville քաղաքում պատահած դեպքն ունի մի շատ չբացահայտված կողմեր, գլխավորապես այն, թե վերջիվերջո ով կամ միգուցե ինչն է սպանել Defeo-ների ընտանիքին։ Որոշներն ասում են, որ այս ամենը կապված այդ առանձնատան հետ, հորինվել է տեղացիների կողմից զբոսաշրջիկների մոտ հետաքրքրություն առաջացնելու համար, սակայն միթե առկա փաստարկները հակառակը չեն պնդում։